Ձեր կարծիքով պատերազմներում զոհվածների սխրանքը ըստ արժանվույն գնահատված է։ Ինձ թվում է, այո։ Շնորհակալ եմ, ես քաղաքականությունով այդքան չեմ սիրում զբաղվել, բայց ինձ թվում է ճիշտ է, ինչ անում են, ճիշտ են անում, սիրելիս։ Սխրանքը մեր ժողովուրդն է գնահատում, երբեք չի մոռանալու նրանց հիշատակը։ Մեր երեխեքն են, մեզ համար են զոհվել, դա ցմահ մեր սրտերում մնալու է։ Տարժանվում իհարկե ոչ։ Ինչ եք ասում, որ ոչ։ Դե գնահատված չեն, էլի։ Ոչ մի բան։ Դժվարանամ պատասխանել։ Իհարկե գնահատված է, գնահատված է։ Ես պրոստը 10 տարի Հայաստան չեմ եղել, երեկ եմ եկել, շատ բաներից խաբար չեմ։ Թող իրանց փառք ու պատիվ լինի, մեր զոհվածներին փառք ու պատիվ։ Աշխարհում դաժե թող պատերազմը վերանա, թող բոլորին լինի առողջություն, հաջողություն։ Ինձ թվում է, այո, գնահատված է, իսկ вообще կուզեի պատերազմ չլինի, խաղաղություն, որ ոչ ոք չզոհվի։ Միակ լավ բանը դա է, եթե անում է մեր կառավարությունը։ Ո՞ր կողմից է գնահատված նրանց սխրանքը։ Նորմալ մարդկանց, ով որ սիրում է հայրենիքը, ով որ իսկականից հայ է, ուզում է խաղաղություն, որ այդքան ջահելություն չգնա, կործանվի, բարգավաճի երկիրը։ Միայն հայը, նորմալ հայը տենց կուզենա, մնացածը դավաճան են։ Չեմ կարծում։ Չեմ կարծում, որ գնահատված են։ Ինչու եք այդպես կարծում։ Դե նրանցից հետո մնացողները, ոնց ասած, լրիվ անուշադրության են մատնված։ Զոհվածի ծնողները ուշադրություն չեն դարձնում։ Այո, այո։ Ոչ։ Ինչու եք կարծում։ Դե որովհետև մեր հասարակության մեջ ոչ մի բան անես չի, որ ասենք մեծամասնությունն է, ով ինչ մտքով անցնում է, այն ասում է։ Այսօրվա օրով պետք է օրինակ բոլորը ելնեին մի մարդու նման գնային Եռաբլուր, ոչ թե ուրիշ բաներ անեին։ Ների սխրանքը։ Իհարկե ոչ։ Ինչու եք կարծում, որ ոչ։ Ցավը տանեմ, դա էլ հարցեր, դա էլ հարցեր։ Ով չի գնահատում նրանց սխրանքը։ Վերևից սկսած մինչև ներքև, մինչև մեզանից վերջացած։